Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայաններու հերթական թողարկումն է Փարեվցիզի։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակին ելույթը։ Արարատ լեռնավահությունը գշլացնե, ապա մոնտաժված է Կիրանցի արձիվ Խաչքարու շարցանը։ Արցախային վերադարձին հարցը պետք է վերադառնա քաղաքական օրակարգ Քարեն Միրզոյան։ Ցույց տանք փակվի իսկականությունը Արևմտյան Հայաստանի զավակները Վահան Քարդաշյան։ Աջակցին Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստակայանին։ 24 օգոստոս կայացավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խոսնակ Արմենուհի Սահյանի ելույթը։ Իր ելույթի մեջ անդրադարձավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության Կառավարության խորհրդի 27-րդ նիստին, որտեղ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Լիդիա Մարկոսյան խոսեցավ բնական ռեսուրսներու կարևորության մասին։ Տիկին նախագահան կզեզ ազոս կենսական նշանակությունը հայ ժողովրդի համար եւ հայտնեց, որ անժեշտ է ադոնք սարկեսնել եւ հզորացնել։ Տիկին նախագահը շեշտուց նաեւ 08 սեպտեմբեր կանալի կամարային համասարանին հետ կապված միջոցառման մասին եւ Անահիտ Հիցոյի նվիրված գիտաժողովի մասին, որը տեղի կունենա 15 սեպտեմբեր։ Հոդված նշանակությունը կնկատառված Սամյա TV-ին գայքը։ Արևմտյան Հայաստանի մեջ գտնվող Արարատ լեռի քաղաքին գտնվող Սպիտակ շերտով հիացմունք առաջացնե։ Ծովի մակարևույթին 5137 մետր բարձրություն ունեցող լեռը կհամարվի հայկական լեռնաշխարհին ամենեն բարձր լեռը։ Անի քաղաքին գտնվող Սպիտակ շերտով իսկապես կապշեցնե ամռան և ցմռան ամիսներուն Արարատ լեռը ուշադրության կենտրոնն է թե տեղացիներու, թե օդերեկալ լեռնաքնածներու համար։ Հիշճանաբարորդներուն այն կուղեկցե յուրահատուկ տեսարաններով։ Արևելյան Հայաստանի Հանրապետության Դավուշի մարզի եւ Փակվի Հանրապետության միջեւ սահմանազատում եւ սահմանագծման արդյունքը Վրաստան տանող միջպետական ճանապարհի Գիրանցի հատվածը, ադրբեջանական կողմեն անցած կամուրջն ու Մայրուղին գից հատվածները։ Կառավարության կողմեն նախաձեռնածնու ճանապարհը կշրջանցե կամուրջը, կհասնե Գիրանցի Սուրբ Երրորդություն եկեղեցին, ապա կմիանա հիմնական ճանապարհին։ Ճանապարհի ադրբեջանական կողմը անցած հատվածը թերևս 2020 թվականին Արմեն Փիրումյանին հովանավորությամբ տեղադրված էր Քյուղեն մուտքն ասարարող Արձիվ Խաչքարու շարձանը, որը խորհրդանշական նշանակություն ուներ տեղացիներուն համար։ Սահմանազատման եւ սահմանագծման արդյունքում Քյուղեն բնակիչները ստիպված են եղել հուշարձանը ապամոնտաժել։ Փակումը դադարել է ստորարկել ոչ թե խաղաղության պայմանագիր, այլ ճանապարհային քարտեզին մասին, ինչ որ փաստաթուղթ, որի մեջ արձանագրվել են ապագա խաղաղության համաձայնագիրի սկզբունքները։ Հայդարո մասին Ուսկեդեմի թղթագիտցին հետ զրույցը Հայդարադե Արցախի նախկին արտգործ նախարար Կարեն Միրզոյան։ Անոր համոզման բարձախ հայրու վերադարձին հարցը պետք է անպայման քաղաքական օրակարգ վերադառնա։ Գավակագա միավոր հանձին արցախահայության, որ ադրբեջանի հանցավոր քաղաքականության արդյունքը գործուց հայրենիքը։ Ասպաստ անհնարի անդեսիլ Արևելյան Հայաստանի իշխանությունների համար այսօր այդ խնդիրը կհամարվի փակված, ինչը կթույլցնի ադրոս փաղողներու թիրքերը։ Բայց այն նշանակել որ հարցը փակված է։ Արցախային վերադարձի մեխանիզմները տևական լուրջ դիվանագիտական աշխատանքը պահանջեն։ Սակայն առանց արցախային իրավունքները հաշվի առնելու հարցը չի կրնալու ծույլընդ գծած է նախկին նախարարը։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի համար Արցախի եւ Արևմտյան Հայաստանի բնիկ հայրու հայրենիք վերադառնալու հարցը երբեք չի հեռացած քաղաքական օրակարգի նկատի ունենալով ընթացող ընթացակարգերը։ Նոյեմբերին Ադրբեջանի Մելաքաղաք Փակվի մեջ տեղի ունենա ՄԱԿ-ի կլիմայական փոխության նվիրված 2024 թվական COP29 համաժողովը։ Փակվի բռնապետագայի և ցեղասպանավարչակարգ այս առիթը լավագույնս կօգտագործի մաքրելու Իրանունը մարդու իրավունքներու խախտումներու մեղադրանքներեն և ցեղասպանության ու պատերազմական հանցագործություններու ապացույցներեն, որոնք ուտակված են Արցախան վերջին 44-օրյա պատերազմի և ադոր հաջորդած իրադարձություններու արդյունքը։ Վահան Քարդաշյան Ամերիկայի Միացյալ Նահանգների մեջ առաջին հայկական լոբիին հիմնադիրը ուժով հնարավոր է հասնել անկախության, բայց ընդհանուր այն պահպանել։ Քաղաքական անկախությունը պահպանելու համար անհրաժեշտ է խելացի ղեկավարում, հմուտ դիվանագիտություն, տնտեսական անկախություն եւ ուժ։ Վահան Քարդաշյանը տեղականորեն կխթաներ Հայաստանի անկախության գաղափարը Ամերիկայի Միացյալ Նահանգներու մեջ, անկզբաղվեր Ամերիկայի Միացյալ Նահանգներու կառավարության մեջ հայկական անկախ պետության ստեղծման ծրագրին լոբինգով։ Քարդաշյան ծնած է Կեսարիայում 1983 թվականին, այնուհետև տեղափոխված է ԱՄՆ եւ ամուսնացած Ամերիկուհին հետ։ Անընդունված է ելի իրավաբանական համալսարան, որտեղ սկսած է զբաղվել հրապարակախոսությամբ։ Համալսարան ավարտել են յետ կանաշխատանքի անցած Օսմանյան գասության դեսպանատանը Վաշինգտոնի մեջ, սակայն շուտով իմացած է, որ իր մայրը եւ քույրը սպանված են հայրենիքում իրականացված ցեղասպանության ատեն։ Հոդվածի շարունակությունը կնկատառված է Մեթի Վինգայքը։ Հարգելի հայրենագիստներ, Արևմտյան Հայաստանի հերոստականը չի զբաղվել ինքնակովազդով, այլ կներգրավեցնի Արևմտյան Հայաստանի եւ անոր բնակիչներուն։
Մեր բռնազատված հայերենի Կարեմտյան Հայաստանը եւ անուրբնագիշները գարիք ունին անաչալ ռադվության եւ սեփական խնդիրներով հարցազանման։ Աստուժվար եւ երկրադեպ գայքարենք մեն գարիք ունին յուրաքանչյուր հային օժանդակությանը։ Արեմտյան Հայաստանի հերոստական սադայել կնշանակե աջակցիլ հայն աջակցությանը եւ ցարագիր հայերու ազգային ինքնության վերականգնմանը։ Միասին կրնանք ավելին։ Այսօրվան համար այսքանը։ Մարտսեք, բարև։